Mera Gjorkyrere, իրենց միտքը, իրենց խոսքը արտահայտում են շարժումների միջոցով։ Ան երևակայելի են պարում մեր այսօրվա հյուրերը։ Եվ ես մեն որպեսի շատ բարձր ծափալություններով դիմավորենք Բիբոյ Արտուրով, Արտուր Խաչատրյան և հիփ-հոփեր Ռոբերտ Սարգսյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ընդհանրապես դուք որ գալիս եք, մտածի ինչպես մեր բոլոր հյուրերին, հիմա կգան տղաները կասեն՝ բարի երեկո, հետո շեցի որ դուք հատուկ ինչ որ բարևելու ձևեր ունեք, չէ՞։ Հա, որպեսզի այդպես իրար ողջունենք, էլի։ Կսովորացնեք ինձ։ Եվ այսպես եմ դու եկար, ասում եմ՝ բարև ու ինչ եմ անում։ Ահա։ Ավելի երկարակա։ Որը հիմա քեզ է։ Հա, ես ուզեի որպեսի մի թեթև ներկասնել ձեր մրցանակները, օրինակ սա։ Սա ես ստացել եմ փոքր տարիքում բրեյքդանսի մրցույթից առաջի հորիզոնականը գրավելու համար։ Իսկ ես մեկը նույն մրցույթից ստացել եմ առաջի հորիզոնականը գրավելու համար։ Իսկ մեդալները, որտեղ տեսնում եմ առաջին Մեկիս երկրորդա։ Իսկ է մյուսը։ Այս լողիցա, այս երկրորդա էլի վիվատի մրցումներից, մի հատ էլ երկրորդուն եմ ուղղակի մոռացել եմ բերել։ Լավ, էլի բոլորը հենց այդ դրան է սպասում։ Ես ստացել եմ բրեյքդանսի մրցույթից առաջին, երկրորդ եւ երրորդ հորիզոնականները գրավելու համար։ Ես խնդրեմ, որպեսզի մեր գորը գա, խնդրենք, որպեսզի մեդալները եւ այս շատ գեղեցիկ գավաթները տանի, որ չխանգարեն մեզ պարելուն։ Ուշադիր եղի, սրանք շատ կարևոր են։ Բիբոյ, ինչի բիբոյ։ Դե բրեյքդանս պարողներին տենց են անվանում, իսկ աղջիկ պարողներին բրեյքդանս բիգըրլ։ Հա, բիբոյ and big girl. Քոր բրեյք եւ հիփ-հոփ, դրանց մեջի տարբերությունը որն է տվեք։ Դե նայած մարդու ճաշակով, բայց բրեյքդանսը բարդ ակրոբատիկա է, իսկ հիփ-հոփը պարային։ Բոլորն են համաձայն դրա հետ։ Չէ, օրինակ հիփ-հոփի մեջ կա բրեյքդանսը, լոքինգը, փոփինգը, մտնում են հիփ-հոփի մեջ։ Նաեւ MC-ն, DJ-ը մեկ էլ գրաֆիտին հիփ-հոփի ոճի մեջ։ Մի անգամից այդքան անծանոթ խոսք ես վերջի անգամ լսել էի առաջի դասարանում։ Լավ, իսկ այն մարդը, որ ասենք, չեմ ուզում անուններ տալ, բայց մեր մեջ կա տենց մի հատ մարդ, որը շատ վաղուց է ծնվել, այն ժամանակը ոչ հիփ-հոփը կար, ոչ էլ բրեյքդանսը։ Ու հանկարծակի սենց ինքը գնում, ասում ես. Come on, այդ մարդը գալիս է ասում։ Այմա քեզ կսովորացնեմ, ու ինքը ինչ կպարի մի անգամից, թե։ Չէ։ Ոչ, համար պետք է լիքը տարիների փորձ։ Քրտնաջան աշխատի։ Շատ կներեք, այսինքն դուք հիմա լիքը տարիների փորձից եք խոսում, ես էլ ստեղ եմ։ Լավ, մենք այսօր դա փորձել ենք։ Կան ուրիշ նախասիրություններ բացի այդ գեղեցիկ շարժումներից։ Այո, կան, ես նաև հաճախում եմ դերասանական ստուդիա։ Ես գիտեմ, որ դու նաև ֆիլմեր ունես, չէ՞, նկարահանվել։ Այո, ես նկարվել եմ Օտարը ֆիլմում։ Իսկ կլիպեր։ Շատ են եղել, նկարահանվել եմ Իվետա Մուկուչյանի, Էրիկի։ Ասում բավականին մեծ ստեղծագործական կենսագրություն ունես։ Ինչ կասի Ռոբը։ Հաճախում եմ նկարչության, շատ եմ սիրում սպորտով զբաղվել եւ նաեւ սիրում եմ վեբ ծրագրավորում։ Ահա, շատ հետաքրքիր, ահա, մեզ ինչ որ բաներ են բերում։ Որքան հասկացա, հարգելի Ռոբերտ, սա քո աշխատանքն է։ Ինձ շատ դուր եկավ։ Թե ոճը, թե քո գույնային համադրությունը, իսկապես բրավո։ Ես սիրում եմ, երբ որ գույները տարբեր տեղերից, օրինակ, եթե կարմիր կակապույտ, ճիշտ համադրեմ իրար հետ, որ նկարը գեղեցիկ լինի։ Ու ես նկարում եմ նկարներ, որոնք շատ նման են Սալվադոր Դալիի նկարներին, այսինքն ոչ իրականությունից եկած պատկերներ։ Ես կարծում եմ ոչ միայն ցանկությունն եմ արտահայտում, այլ նաև թե մեր հյուրերի, թե մեր հեռուստադիտողների պետք է շարունակես նկարել անպայման։
Կարծում եմ մենակ չեք են։ Ում հետ եք եկել մեզ մոտ։ Ես եկել եմ իմ մայրիկի, հայրիկի, ուսուցիչիս եւ եղբորս։ Ողջունենք։ Իսկ դու։ Մարզիչի եւ ընկերների։ Ողջունենք նաեւ նրան։ Ծնողներին առաջ երկին ուզում եմ դիմեմ, ասեք խնդրեմ, որքան ժամանակ է անցկացնում երեխան գլխի վրա։ Այնքան, որ դաժե քնած ժամանակ, մի օր արթնացած տեսա գլխի վրա ինքը քնած է։ Ու ո՞նց է ստացում այդ պարկասնել։ Դե, ինքը նորից։ Իսկ զբանե իմ ցանկությունն է եղել, միշտ հեռուստատից տեսությամ տեսնելով մեր հայրենակից Միրան Կիրակոսյանին, ցանկանում եմ, որ իմ տղան էլ բարեր, ու այդպես։ Լսենք նաև ուսուցիչին։ Ողջույն բոլորին։ Արտուրը միակ երեխան էր, որ ենթադրենք, եթե մյուսներին նկատողություն է անում, որ պետք է պարապել, հա, պարապմունքով զբաղվել, Արտուրին նկատողություն է անում, որ Արտուր ջան, հերիք է, մի քիչ հանգստացիր։ Այդ ամենը անում է ինքը նաև հասցնելով դերասանությունով զբաղվելով, դպրոցում լավ սովորելով։ Դու ներկայացնես պարուսին։ Ահա, Հովանես Սարգսյանը։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Հիփ-հոփ թե բրեյք։ Գիտեք, շատ վիճելի է, հաշվի առնենք, որ պարը ինքնարտահայտման միջոց է, կարծում եմ յուրաքանչյուրը որոշում է, թե որ ոճում է հանդես գալիս, որոշում է նրանով, թե որքանով է հոգեհարազատ։ Ես գիտեմ, որ այն ինչ որ մենք այսօր նայելու ենք, նաև ձեր մատնախառը, չէ՞ այդպես են ասում, ձեր բեմադրվածն է։ Այո։ Հետաքրքիր, մի փոքր կներկայացնեք, ինչ ենք մենք այսօր տեսնելու։ Տեսեք, երկուսն էլ երկու պարողներն էլ եւ Արտուրոն եւ Ռոբը ֆրիսթայլեր են, մեր լեզվով այսպես ասեմ, այսինքն իրենք տեղում հորինում են, հա, իրենց պարը, կոպիտ ասած։ Ֆրիսթայլեր։ Համարը այնպես մի բան։ Համարը այնպես, հա, դուք եք ֆրիսթայլեր։ Ասենք մեր մրցույթին, կամ դուք ինչ-որ ձև եք ասում, մրցույթ կա։ Բաթլ։ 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 Ինձ համար, երբ որ ես նայում եմ, ինձ թվում է, որ բրեյքդանսը ինձ համար շատ ավելի բարդ է, քան հիփ-հոփը։ Դրա համար երևի ես կփորձեմ հիփ-հոփում բաթլի մեջ մտնել։ Արտուրոն էլ կլինի մեր ոնց է կոչվում, ասենք, MC։ Այդ դու էլ կլինես մեր MC։ Քանի որ մեզ մոտ մեծ բեմը մեր վարպետների համար է, ինձ մաքսիմում փոքր բեմ եմ տալիս դրա համար։ Դե, Արտուր ջան, ներկայացա, ինչ ենք անում, մենք էլ պատրաստվենք, որ անենք։ Առաջինը որոշում ենք, թե ով է առաջինը պարելու։ Դա որոշում ենք կամ շիշենք պտտեսնում, կամ գլխարկ։ Եկեք գլխարկ պտտասնենք, որտեղ իմ ժամանակ շիշ պտտտասները լրիվ ուրիշ խաղ է։ Ահա, ունենք նաև գլխարկ, շատ կարևոր է։ Իսկ պտտասնում ենք մենք Արտուրը, թե MC-ն։ MC-ն։ Ինձ ընկավ, պետք է հիմա Ռոբն է սկսելու։ Ահա։ Շարժումները շատ լավ կանեի, միայն մի դեպքում, բայց քանի որ մեր հաղորդման ռեժիսորը աննան կջղայնանա, ես դժվար եմ այն շապի կայ կարողանամ այդպես գեղեցիկ պատրոտեմ ոնց քոննա, թե չէ դու ասես, դու չես անում, բայց մնացած հաղորդումները, համար դա չանելով դժվար է անել այն ամենը, ինչ որ նու չես բաներ անում, ինչ-որ երևի չստացվի։ Բայց
Քանի որ մենք խոսում ենք սերունդներից, ես էլ ունեմ, չէ՞, այնպես մի բար, որը որ ձեր սերունդի համար առանձնապես ծանոթ չի։ Հիմա տեսնեմ դու ո՞նց ես այդ շարժումներ անելու, օրինակ իմ ժամանակ մեր Battle Newt-ը դա shake-ն էր ու twist-ը։ Հիմա փորձենք twist։ Մենք twist։ Ինչ ստացվեց։ Հիմա պետք է որոշենք հաղթողին։ Հաղթողին որոշելու համար պետք է ժյուրի, բայց մենք ժյուրի չունենք, դրա համար պետք է որոշենք ծափերով։ Ահա։ Դե որոշենք։ Հիմա ծափարում ենք Ռոբերտ Սարգսյանին։ Իսկ հիմա ծափարում ենք Ռան Թոխաճյանին։ Ինչ ստացեք։ Դուք հաղթեցիք։ Իրականում եթե մենք օբյեկտիվ հաղթեց Ռոբը, որովհետև դա շատ գեղեցիկ է, շատ ժամանակակից։ Ինձ ավելի շատ ցենս բաներ, որտեղ հաշվի առան տարիքս մեկ, այս տղեն հենց թրվռում էլա երկու։ Ու երրորդը վերջում չփրվեց երեք։ Ու չորրորդը, քանի որ նաև մի քանի իմ հասակակիցներից կա, իրանք էլ գնացին տվիստի դարաշրջան վերադարձան, դրա համար էր։ Բայց սա առանձնապես այնպես որ ես էլ հասկանամ բաթլը ինչա, բայց հիմա մենք կարծում ենք որ կտեսնենք իսկական բաթլ, չէ՞։ Այո։ Ու բեմը բնականաբար արդեն ձերն է։ Ձեզ MC պետքա։ Ոչ։ Չէ, լավ։ Yo! Big Shaq, the one and only. Man's not hot. Never hot. Scrap! Skitty cat cat! Boom! 2 + 2 = 4. -1, that's 3. Quick maths. Everyday man's on the block. Smoke trees. See your girl in the park. That girl was the uppers. When the ting went quack, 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 you man was ducking. Hold tight, ask me, my brother, he's got a pumpy, big ting. Hold tight, my man, my guy, he's got a frisbee. A trap, trap, trap on the phone, moving that cornflakes. Rice Krispies, hold tight, my girl, whip me. On the road, doing 10 toes, like my toes. Like my toes. You man thought I froze, I see a pen girl on a post. Chilling, if she ain't on it, I post. Look at your nose, check your nose, fam. You donut, nose long like garden hose. I tell a man's not hot. Tell a man's not hot. The girl told me, take off your jacket. I said, babe, man's not hot. Never hot. I tell a man's not hot. Never hot. I tell a man's not hot. Never hot. The girl told me, take off your jacket. I said, babe, man's not hot. Never hot. City man's not hot. Not hot. When I pull up, enough legal shot. Bang, pop, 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 hold that. You see your bitch look hot and stressed. Hey. Portable fan up underneath a dress. Hey. Oracle man, you know hey. A nigga blessed. Hey. Horrible damn, I live it in a mess. Big gun cock. Gun cock, bend down and I reach up in my sock. Why you do that? Partridge family, bullets inside of the cartridge. Then I get the loading on the Glock. Shot fly, hit you in the leg, trap it to your head, bullet end up in your back. In your back. Trust me, you don't want no problem with the man them when the men up on your block. The ting goes grrrr, ah, pop, pop, cock, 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 skitty, kick, pop, pop, and the poop, poop, grrrr, boom, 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 ski, ah, do, do, cook, cook, do, doom, doom, boom, boom. You're done, no. I tell a man's not hot, man's not. I tell a man's not hot, never hot. The girl told me, take off your jacket. I said, babe, man's not hot, never hot. I tell a man's not hot. I tell a man's not hot, never hot. The girl told me, take off your jacket. I said, babe, man's not hot. Man can never be hot, never hot. Perspiration ting, spray that. Lynx effects, come on. You didn't hear me, did you? Nah, use roll on, use that. Use or spray. Shh, but either way,
A, B, C, D. Alphabet ting. The ting goes grrrr. Ah. Skitty kick. And the poop poop grrrr. Boom, boom. Skitty. Ah. Boom, boom. Boom, boom. You don't know. Big shot. Man's not hot. I tell a man's not hot, never hot. 40 degrees and man's not hot, come on, yo. In the sauna, man's not hot, never hot. Yeah. Skitty cat, pop, pop. Bravo, bravo, tamam erkek beyim. Bir de gez tartımım. Ünitet Kamazani benim temel güleri, temel arı sadık onarım. Kamazani sağır besti. Bora bete faça kamarım enki asen ki. Ayet pisi esnor parayın boçere yivaylen bur. De drame çarbeş çıka, sabır işe sporta etpeşi. En iç ol menknor tesan, sağ arbeste. U barçır abi. Zapar içinde. Kıntımın beren farklı dilerim. Kıntım. Artur Cansa Donnam. Kıntım Robert İnem. Yev, bana kanabar. Uzun hem zezne birer ayız heykatmeri. Borubetep. Դուք էլ ապրում եք ձեր հեքիաթային աշխարհում, որ ինքներդ ձեր պես ստեղծել։ Ու դրա համար որոշեցինք, որ այս հեքիաթները նույնպես պետք է լինեն ձեր ժողովրդական հեքիաթները։ Լավագույն Big Boy Arturo, լավագույն Hip Hopper Robert, բարձր, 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 ընդդեմ տղաներ, շնորհակալություն։ Թվում է մեր բոլորակի բնակիչները ամեն անգամ ինչ-որ բանով զարմացնում ու մենք էլ թվում է զարմացնելու բան չկա։ Ուղղակի ինչ-որ մեկը ինչ-որ մի բան լավ է կատարում, պարզվում է չէ, իսկապես զարմացնում։ Ես էսով զարմացած եմ։